Տարեվերջը ցուցահանդեսն է լվացքը։ Մարզային 5 քաղաքներում ենք շրջել, նաև որովհետև շատ կարևոր ենք համարում նաև մարզային բնակչությանը իրազեկելը, որ սարսափելի ոչինչ չկա եւ վախենալու կարիք չկա, որովհետև հատկապես մարզերում վախի մթնոլորտը շատ մեծ է եւ մարդիկ վախենում են ամեն ինչից։ Մենք սկսել ենք մեր ճանապարհորդությունը Գյումրիից։ Եղել են Գյումրիում, Վանաձորում, Ստեփանավանում, Իջևանում, Դիլիջանում։ Մարդկանց արձագանքը շատ դրական է եղել եւ շատ ոգևորված էին, որովհետեւ չգիտեին, որ կա քաղաքական ծաղրանկարի նման կայք, թերթ եւ որտեղ կարող են հանդիպել իրենց կողմից լավ հայտնի բոլոր հերոսներին։ Սա նաև շատ կարևոր ճանապարհորդություն էր մեզ համար, որովհետև մարդիկ հասկացան, որ վախի մթնոլորտը, որ առավել քան ակնհայտ է մարզերում, այնքան էլ իրական չէ, այսպես ասած։ Դե մարդիկ իրանք պետք է քայլ անեն դեպի ազատ խոսքը, եթե իրանք չեն հետաքրքրվում, մենք թերթը բաժանում ենք, փորձում ենք մարդկանց տեղեկացնել, բայց եթե մարդիկ պասիվ լինեն, եթե իրանք չձգտեն դեպի ինչ-որ մի քայլ անեն, ոչինչի փոխվի այս երկրում։ Այսինքն մենակ բարձրաձայնելով չի, մենակ ցուցադրելով կամ նայել հահահիհիով չի, որովհետև այս ամենը յետևում իրականում պետք է լինի պայքար, պետք է անհանդուրժող լինենք այս իրավիճակի նկատմամբ, այդ է։ Մարզերում ինչ զգացիք մարդկանց հետ։ Զգացինք արտագաղթը, զգացինք ինչքան քիչ ամարտ մնացել, իսկ մնացած մարդիկ էլ ինչքան իներտ են, ինչքան անտարբեր եւ ինչքան վախեցած։ Ամենատխուրը դա էր, որ մարդիկ կարծես թե ոչինչ չունեն կորցնելու, բայց վախում են ինչ-որ բանից, մեզ էլ հարցում են, բա դուք չեք վախենում, որ սենց բաներ եք նկարում, տարածում, կախում եք ծառերից ձեր բաներ, նկարները, ամենատարունակ է դա, թե էլ ինչից, այսինքն դեռ էլ ինչից պետք է վախենալ, եթե այսքան ամեն ինչ կորցրել են եւ այտենց թշվառ վիճակում արդեն ապրում են, դա էր ամենազարմանալին եւ վերջին հաշվով մարդկանց սակավությունը, որ մենք տեսանք գյուղերում փակված տները, այդ դատարկ փողոցները, որ տեսնում ես։ Դեք ինձ դուր եկավ այս ակցիան, որ այսպիսի միջոցառում է կազմակերպվել, եւ հետաքրքիրը նաեւ որ նկարիչները սուր տեսողություն ունեն եւ բավականին հետաքրքիր կատարել են, բավականին վարպետորեն, եւ ինքը իմաստ է այս ազատությունը, որպեսզի ժողովուրդը նայեն։ Այսինքն այս ամեն ինչը մենք գիտենք, մեզ համար նորություն չի այս թեմաները, բան, բայց որ արտահայտվել են եւ այսպիսի միջոցառում է կազմակերպվել, ինձ կարծիքով շատ հետաքրքիր է եւ այս ժողովուրդն էլ, որ նայում են, վերամտածում են եւ շնորհավորում եմ կազմակերպիչներին, նմանատիպ ցուցահանդեսներ, ասեմ, կամ ակցիաներ քաղաքներում անհրաժեշտ է։ Անհրաժեշտ է, սա մի թարմություն է, մի հետաքրքիր մտածելակերպ է։